Բարև ձեզ հարգելի մասնակիցներ, այսօր ապրիլի 11-ն է, օրը շաբաթ, մի քանի ժամից մենք բոլորս կնշենք համբարձման տոնը, բայց այս պահին դեռ շարունակում ենք աշխատել և ձեզ ներկայացնել մեր վեբինարների շարքը։ Ինչպես գիտեք, գործարության աջակցման գրասենյակը, համագործակցելով ներդրումների աջակցման կենտրոնի և կառավարության հետիդեմս Էկոնոմիկայի նախարարության, կազմակերպել են այս վեբինարների շարքը հատուկ գործարարների համար, որպեսզի հնարավորինս օգնենք խորհրդատուների միջոցով գործարարներին դուրս գալ այս ստեղծված բարդ իրավիճակից։ Այսօր մեր վեբինարը վար Avenue Consulting Group-ից Գանե Ղարիբջանյանն է։ Ողջույն Գանե ջան, շնորհակալություն, որ միացել եք նախաձեռնությանը։ Բարև ձեզ, լավ օր բոլորին։ Այո, լավ արևոտ պայծառ օր բոլորիս, բոլորիս լավ տրամադրություն, այսօր խոսելու ենք ծախսերի կրճատման մասին, ինչպես կարելի է դա անել, կանեն բոլորիս կուղորդի, որպեսզի մենք կարողանանք այս իրադրության շրջանակներում հատկապես, հա, արտակարգ իրավիճակում ճիշտ կողմնորոշվել ծախսերի կրճատման առումով։ Հիշեցնեմ, որ դուք ձեր հարցերը կարող եք ընթացքում ևս գրել ներկայացման կամ սպասեք ներկայացման ավարտը և ձեր հարցերը գրեք, երբ որ պրեզենտացիան կվերջանա, Q&A բաժինը դուք տեսնում եք ձեր էկրանին, այնտեղ թողեք ձեր հարցերը և կանեն սիրով կանրադառնա դրանց ներկայացումից հետո։ Դե ինչ, Գանե ջան, ես էկրանը փոխանցեմ ձեզ ու կարող ենք սկսել։ Okay, շատ լավ, ես հեսա share անեմ file-ը։ Ահա, ոնց որ տեսնում եք, հա? Այո, տեսնում ենք։ Շատ լավ, ինչպես էլ անենք, կներեք տեխնիկական որոշակի ընդմիջումների համար, ահա։ Եվ այսպես սկսենք։ Երևի ամենահուզող հարցերից մեկն է, որովհետև հասկանում ենք, որ մեր ծախսերն ու հասույթները իրար հետ շատ կապակցված են և հասույթները, բոլորի հասույթները հիմա ընկնում են, նվազում են, դրա համար ինչ պետք է անենք, գոնե նվազեցնենք մեր ծախսերը, որպեսզի շատ մեծ վնասներ չկրենք։ Ինչ է պետք անել այս դեպքում, իմ կարծիքով պետք է կատարել շատ մեծ վերլուծություններ, ինչքան շատ վերլուծություն մենք կատարենք, այդքան մեր օգուտն է։ Եվ ամենակարևոր հաշվետվությունները, որոնց հիման վրա մենք պետք է կատարենք այդ վերլուծությունները, մեր ֆինանսական հաշվետվություններն են, երեքն են ամենակարևոր։ Ուրեմն անցնենք ֆինանսական վիճակի մասին հաշվետվությունը, եկամուտների ծախսերի մասին հաշվետվությունը և մեր cash flow-ի հաշվետվությունը, այս դրամական հոսքերի մասին հաշվետվությունը։ Հիմա ճիշտն ասած բավականին լավ ժամանակ է ֆինանսիստների համար և կառավարիչների համար, ինչու, որովհետև հիմա բոլորը տարի են փակում, ինչպես գիտեք, կամ արդեն փակել են։ Ես կարողացարգեմ, որ ֆինանսական վիճակի հաշվետվությունները դուք կատարեք ավելի կարճ ժամկետների համար, ընդհանրապես ինչի մասին որ խոսելու ենք ավելի կարճ ժամանակահատվածների համար, որովհետև հիմա պատկերացրեք մեր շուրջը տիրում է մի անորոշություն և մենք չգիտենք վաղը մեզ հետ ինչ է կատարվելու, եթե մենք գնում ենք ինչ-որ պլան ենք կազմում հետագա մեր գործողությունների համար, կարող ենք մեզ ցույց տալ երկարաժամկետ ինչ-որ պլանավորում անել, բնականաբար որոշակի ֆինանսական վերլուծությունների հիման վրա։ Այս պարագայը մենք չենք կարող, պետք է գոնե իմանանք վաղը մենք ինչ ենք անելու, հա։ Ֆինանսական վիճակի մասին հաշվետվությունը բոլորը պատկերացնում են, հա, ակտիվներն ու պարտավորություններն են, ինչի հիմա, ինչի վրա պետք է ավելի շատ ուշադրություն դարձնենք, ընթացիկ ակտիվների և ընթացիկ պարտավորությունների վրա, այսինքն այնպես, ինչպես նշեցի, կարճաժամկետ բնույթ ունեցող ամեն ինչի վրա, այն ինչ որ կօգնի մեզ, ասենք ասած, վիժից վեցի խուսլովեր, հա։ Ահա, եկամուտների և ծախսերի մասին հաշվետվությունները, ամենակարևոր հաշվետվությունը, որտեղ մենք կարող ենք տեսնել ինչ եկամուտներ ենք մենք ստանում, դրա դիմաց ինչ ծախսեր ենք մենք կատարում,
Եվ ամենակարևորը նաև ճյուղերը պետք է վերլուծենք, որոնք են եկամտաբեր, որոնք են վնասաբեր։ Վնասաբեր ճյուղերից, գործողություններից խորտ կտամ ընդհանրապես ազատվել։ Հիմա մենք Excel-ներին անդրադառնանք, երևի այսենց որոշակի Excel-ներ եմ գրել, որտեղ կարող ենք ավելի լավ նայել որոշակի ինչ-որ օրինակներ։ Օրինակ, ծախսերն ու եկամուտները վերլուծելուց, հա, փոքրիկ օրինակ է, ես վերցրել եմ ընդամենը 3 ապրանք, դա կարա լինի ըստ բնույթի, կարող է լինի ծառայություն, ինչպես ձեզ հարմար է։ Տեսնենք մի երևույթ, երբ որ այն ամեն ինչը ինչ որ եղել է մինչև COVID-19, հա, եւ այն ինչ որ արդեն սկսվել է, արդեն տեղի է ունենում մեր մարտ ամիսը, երբ որ կեսից արդեն կազմակերպությունները սկսել են չաշխատել եւ սկսում են գրել վնասներ, հասույթները իջնում են, ինչպես տեսնում եք, ստեղ վերցրել եմ որոշակի իջեցում փոքր, դեռ 20%-ով միջին ու միջել են մեր հասույթները։ Ամեն կազմակերպություն եւս ունենում է, ու համարյա ամեն, հա, ունենում է նաեւ այլ եկամուտներ, ենթադրենք, որ այլ եկամուտները եւս իջնում են, չնայած դա կարա լինի ոչ միշտ։ Կարող է այլ եկամուտը հակառակը ձեզ այս տարբերակում ավելի շատ եկամտաբեր լինի ձեզ համար, որովհետև օրինակ մենք զբաղվում ենք վաճառքով, մանրածախ վաճառքով ենք զբաղվում, հետներ ինչ-որ տարածք ունենք, տալիս ենք վարձակալության, հիմնականում այդ վարձակալությունը ամեն դեպքում սկզբնական ժամանակաշրջանում կբերի մեզ նույն օգուտը, որը որ մերում էր։ Հիմա անդրադառնանք ծախսերին, ի՞նչ ծախսեր ենք կատարում մենք դրա դիմաց։ Երկու տարբերակ կա, չէ՞, ինչու են իջնում մեր հասույթները, երկու կարևոր հենակար, հա։ Եթե մենք չենք կարողանում վաճառել, այսինքն քանակական վազում է տեղի ունենում, կամ եթե մենք չենք կարողանում վաճառել եւ ստիպված իջեցնում ենք գները, այս մի տարբերակում մենք քանակները ուղակի պակասեցնում ենք, ստացվում է, որ չենք կարողանում վաճառել ապրանքը, 20%-ով նվազում է քանակը, այնպես ինչպես հասույթն է նվազել 20%-ով, հա, ընդհանուր առմամբ, այդպես էլ նվազում են մեր ծախսերը, ձեռքբերման ծախսերը ապրանքի հետ կապված։ Մի գուցե այլ, այստեղ ներքևը կարող ենք դիտել, այլ փոփոխուն ծախսեր եւ հաստատուն ծախսեր։ Այդ փոփոխուն ծախսերը դիտարկենք, որ եւս մի փոքր քիչն են։ Ինչ են իրենցից ներկայացնում նրանք։ Օրինակ, կոմունալ վարձերը, նականաբար քիչ է գնում օֆիս, լույսը քիչ է վառում, գազը քիչ է օգտագործում, միգուցե սեզոնային բնույթ է դա կրում, սկսում է իջնել ձեր այդ փոփոխական ծախսերը։ Դրա հետ մեկտեղ հաստատումը դեռ մնացել է նույնը։ Ինչ տեղի ունեցավ, հասույթը իջավ 20%-ով, իրա ձեռք բերման ծախսերը իրան համապատասխան իջավ 20%-ով, բայց արդյունքում ձեր շահույթը իջավ 52%-ով։ Այստեղ հիմնական դերը խաղում է հաստատուն ծախսերը, որոնք անփոփոխ են, ու դեռևս այդ փոփոխուն ծախսերը, որ մենք սովոր ենք դեռ, որ այդքան պետք է ծախսենք, այդքան պետք է, չգիտեմ, օֆիսային պարագաներ ձեռք բերենք, ինչ որ խորհրդատվություն, ինչ որ ծախսեր ձեռք բերենք, որոնց մենք սովոր ենք, դեռ չենք ազատվում այդ ծախսերից։ Նայենք երկրորդ տարբերակը, երբ որ տեղի է ունենում գնի իջեցում, բայց քանակը դեռ մնում է նույնը։ Սա ավելի վատ մի քիչ տարբերակ է, որտեղ հասույթը, տեսեք, իջավ 20%-ով, գինը դուք իջացրեցիք, մարջինը, որը որ գալիս է ձեր ապրանքի վրա, համապատասխանաբար համապատասխան իջավ, բայց ձեռքբերման ծախսերը չեն իջնում, իրենք նույնն են։ Այստեղ ներքևը մի հատ տող եմ ավելացրել, նայեք, եթե մենք կարող ենք վերլուծել, որ կոնկրետ մեր հիմնական գործունեությունից
եկամուտները 38% էին կազմում, հիմա կազմում են 28% պարագայում, այսինքն ևս մի 10% այստեղ միջեցում է տեղի ունենում, շնորհիվ նրան, որ գինը իջնում է, բայց ձեռքբերման արժեքը չի իջնում։ Փոփոխուն և հաստատուն ծախսերը թողնենք նույն ձև, ինչպես նախորդ աղյուսակում, և ընդհանուր առմամբ այստեղ մենք անգամ կարող ենք վնասի գանք, եթե մինչև հետ ունեցել ենք շահույթ, հա, հիմա արդեն վնաս է։ Այսպիսի վերլուծություններ պետք է կատարել, այստեղից արդեն երևում է, ինչ պետք է մենք կրճատենք, ինչին պետք է գանք, որպեսի այս վնասից զերծ մնանք, և ինչ պատճառով է մեր մոտ եղել այդ վնասը, հա, արդեն երևում է։ Մի հատ ուրիշ աղյուսակ նայենք, երբ որ մենք ասում ենք, որ ըստ ճյուղերի պետք է նայենք, որ ճյուղն է մեզ բերում ավելի շատ եկամուտ, որ ճյուղը ոչ։ Եվս երեք ապրանք է, հա, իրենց հասույթները կարող ենք այստեղ տեսնել, և տեսնում ենք ինքնարժեքը։ Ինչ ստացվեց, առաջի ապրանքը մեր մոտ եկամուտ է բերում, 40%, եթե տեսնեք, կողքը գրված է, հա, երկրորդ ապրանքը բացարձակապես վնասով է, վնասով ենք իրան ձեռք բերում, վնաս ենք կրում իրենից, և երրորդը մի փոքրիկ եկամուտ կարողանում ենք ունենալ։ Ինչ ստացվեց, մեր պարագայում, երբ որ մենք չգիտենք վաղը ինչ կլինի, COVID-19-ի պատճառով ճիշտ կլինի, որ մենք ընդհանրապես այս սրանից ազատվենք, մի բան մտածենք, որը որ կարողանանք ճիշտ օգտագործել այն ապրանք, այն ծառայությունը, որը այսօր վնաս է բերում, և մի գուցե մտածում ենք, որ վաղը ինքը կարող է նաև շահույթ բերել, ինչի չէ, ապրանք է, որին դեռ մեր սպառողը սովոր չէ, և եթե սովորի, մի գուցե լավ շահույթ կբերի։ Այդ պարագայում սկսենք մտածել, իսկ ինչ կարող ենք անել, որպեսի գոն է, բերենք այդ ամեն ինչը զրոյի, որ այս մինուս 200,000-ը մենք չունենանք, միգուցե ինչ-որ ակցիաներ սահմանեք, միգուցե այս ապրանքը ինչ-որ այլ ապրանքի հետ կարողանաք վաճառեք, ինչ-որ ծառայություն է, որը որ կարող եք մատուցել այլ ծառայության հետ, կամ այնպիսի վիճակ է, որ ապրանք է, որը չի վաճառվել, հա, և շատ վաղուց գնել եք, ամեն դեպքում այդ ծախսը արդեն կատարել եք, և պետք է ազատվեք ուղղակի այդ ապրանքից, միգուցե դուք կարողանաք ազատվել այդ ապրանքից, իշնորի մյուս ապրանքի, հա, այդ ակցիաները սահմանեք, մի ապրանքի հետ տակ մյուս ապրանքը, և ստացվի ոնց որ այս ապրանքը դուք տալիս եք ձրի, բայց ի տոգում այս մյուս ապրանքից կունենաք ավելի շատ շահույթ, պետք է շատ ճկուն լինել ամեն դեպքում, բայց կարա լինի նաև ուրիշ մի հատ դեպք, որ այդ ապրանքը գնելուց երեք դեռ վիճակ այնպիսին էր, որ դուք կարողացել եք, չէիք կարողանում իրեն վաճառել, և այսօր այս ապրանքի շնորհիվ որ դուք կարողանաք ստանալ մեծ եկամուտ, այնպես էլ կարող է լինել, նայեց ինքը ինչ ապրանք է, հա։ Տակ, երորդ մեր հաշվետվությունը դրամական հոսքերի մասին հաշվետվությունն է, ես կարծում շատ կարևոր է, շատ կարևոր է այս իրավիճակում անընդհատ շատ արագ վերլուծել, արդյոք մեր դրամական հոսքերը բավարար են, որպեսի մենք վաղը կարողանանք կատարել մեր ելքերը, պարտավորությունները կատարել։ Ես այստեղ գրել եմ, որ ամիսը երկու անգամ կարող եք վերլուծել, շաբաթական, բայց ճիշտ կլինի անգամ ամեն օր, ընդամենը ձեր բանկային քաղվածքը, ձեր դրամակրի մուտքը, վերեք լուծում և գրում եք, այսօր ես ունեմ այսքան գումար ստացած, այսքան գումար պետք է վաղը ելք տամ, որովհետև դուք կարող եք ունենալ մեծ եկամուտներ, սպասվող եկամուտներ,
բայց իրենք կարող են շատ ուշ ձեզ cash բերեն, հա, այսինքն դրամական հոսքը լինի շատ փոքր դրա դիմաց, եւ այս պարագայում կազմակերպությունը ոնց որ sense չի կարողանում շարժվել, գործունեությունը իրան կանգնում է այդ պատճառով։ Մեջ մուտքի եւ ելքի, ուրեմն դրամական հոսքերի դրական սայտում պետք է ապահովի ամեն դեպքում։ Ես ճիշտ ասած խորհուրդ կտամ այսպիսի մի հատ բան անել։ Դա խորհուրդ կտամ անել միշտ։ Սա կոչվում է aging, հա, պատկերված են ձեր դեբիտորները, ինչպես մեր հայկական ծրագրերը, շատերը գիտեմ, որ հայկական ծրագրերով են աշխատում, ունի այդպիսի լավ հաշվետվություն, դու կարող եք տեսնել գործընկերների պատկերը օրական, այսինքն այն օրվանից, երբ որ ինքը առաջացել է եւ արդյոք ինքը մարվել է թե ոչ։ Մենակ նայեք, մենք աղյուսակի մեջ տեսնում ենք 3 գործընկեր, հա, որոնց պատկերը, ահա, հունվարից առաջացել է, դեռ չի մարվել, այսինքն ֆակտուրան, փաստաթուղթը ձեր գրվել է 30.01-ին, մյուսը փետրվարին, մյուսը մարտին, եւ ոչ մեկը դեռևս չի մարվել։ Ըստ մարվելության ամեն պարտքը, ամեն փաստաթղթի դիմաց պարտքը դուք կարող եք հաշվել ինչքան է, քանի օր է ինքը կազմում, հա։ Ուզում եք 31.03-ի դրությամբ բոլոր վերլուծությունները արել եմ մարտով, ինչու, որովհետև առաջին ամիսն է, երբ որ մենք արդեն տեսնում ենք, որ իրավիճակը վատ դարանում է, եւ այս հենակետից, այստեղից արդեն սկսած մենք պետք է կատարենք մեր վերլուծությունները։ Հիմա տեսեք, եթե դուք համարում եք, որ 60 օրը, այստեղ արդեն անգամ կարող է բոլոր գործողությունները, բոլոր վերլուծությունները բերեն նրան, որ կազմակերպությունը սկսի կամաց-կամաց իր քաղաքականությունը փոփոխել։ Օրինակ, եթե դուք ունեք երկարաժամկետ պայմանագրեր եւ դեպիտողական պարտքերի մարվելությունը երկար է, հա, 60 օր է, դա նորմալ է ձեզ համար, կարող է հասնել մինչեւ 1 տարի։ Միգուցե այս քաղաքականությունն բերի նրան, որ դուք անեք այնպես, որ դեպիտողական պարտքերը ավելի հաճախ մարվեն, միգուցե ավելի կարճ ժամանակա տրանշերով, այսինքն կարճ գումարներով, հա, բայց ավելի հաճախ։ Այստեղ օրինակ 8-րդ տողում, հա, տեսնում ենք մի հատ գործընկեր, դա կարա լինի առանց կորոնավիրուսի, անգամ դա կարա կապ չունի, բայց դա արդեն վտանգավոր է, վտանգ է սպառնում ձեր ընկերությանը։ 1 տարուց ավել ու բավականին մեծ պարտք այդ ընկերության համար չի մարվել։ Տեսեք, 425 օր է։ Կարող է արդեն գա այն վիճակը, որ դուք ստիպված լինեք դուրս գրել այդ պարտքը, այսինքն այս գումարը դուք կկորցնեք, ծախս կառաջանա այստեղ։ Մենք խոսում ենք հիմա ֆինանսական ծախսերի մասին, ոչ հարկային։ Այդ մեկ, այսինքն ամեն անգամ պետք է վերլուծեք, արդյոք ձեր պարտքերը, մյուս պարտքը 197 օր է, ձեր պարտքը վճարվում է թե չէ, գալու է դրա դիմաց ձեզ դրամային հոսք, ունենալու եք թե ոչ, շատ կարևոր է այդ վերլուծությունը։ Հիմա գանք նաև շատ միատ կարևոր հանգամանքին, ինչ ենք անում մենք մեր գործունեությունը ճիշտ կառավարելու նպատակով։ Մենք պլանավորում ենք, ճիշտ է, պլանավորում ենք, ինչպես ասեցի, միշտ պլանավորում ենք մի քիչ երկարաժամկետ, սովորաբար տարեկան ինչ-որ բյուջե ենք գրում, այդ բյուջեի տող արտող փորձում ենք իրան իրականացնել, այսինքն գնալ տող արտող։ Այնիջան, մեզ մոտ դեռ Excel-ն է երևում, aging-ի Excel-ը, հա, բայց կներեք, ըհը, եւ վարքյան, ահա, իսկ այսենց, ահա, հիմա արդեն պրեզենտացիան է։ Ահա, շատ լավ։
Այսինքն մենք պետք է կարողանանք նաև պլանավորել, ճիշտ պլանավորել, ինչպես արդեն ասեցի, կարճ պլանավորել, քանի որ մենք չգիտենք վաղը ինչ է լինելու, լավ վաղը ասած մեկ ամիս հետո ինչ ենք անելու, ես կկազմեմ մի քանի բյուջե ու կգնայ ոնց որ ըստ նվազման իրենց կդասակարգեի, այսինքն կդիտարկեի մի վիճակ, իրավիճակ, երբ որ իմ ծախսերը ու եկամուտները մի փոքր նվազում են, ավելի շատ նվազում են և շատ են նվազում, այնքան, ինչքան, որ ես կարող եմ գոյատևել, դրա համար ես կազմել եմ 3 հատ բյուջե, 30% հասույթների և եկամուտների իջեցման դեպքում, ինչ կարող է լինել, փորձենք պլանավորել 50% հասույթների եկամուտների իջեցման դեպքում և 80% վատթարացման դեպքում, ինչ կարող է լինել. Այսպես, ուրեմն, մեր հիմնական գործունեությունը նույն Գայնե ջան, ոնց որ թե անջատվեցինք նորից միացանք, հա՞։ Գայնե, լսում եք ինձ։ Ես երևում եմ։ Հա, հա, Գարնի ջան, անջատվեցինք նորից միացանք, ոնց որ։ Հա, ոնց որ թե։ Հա։ Հեսա շեր անեմ, Իվարկյան։ Շատ լավ, հա, նույն տեղից շարունակենք։ Դուք տեսնում եք, հիմա ֆայլն եք տեսնում։ Excel-ն եք տեսնում, այո։ Excel-ը տեսնում եք։ Այո։ Շատ լավ։ Ահա, մենք խոսում ենք բյուջեների մասին, ուրեմն առաջի տարբերակը, երբ որ 30% վատթարացում է մեր հասույթները, իջել է, ամեն ինչ նորմալ է, երևում է։ Հա, երևում է, շատ նորմալ։ Հա, երևում։ Մեր հասույթները իջան 30% ուղիղ, կրճատվեցին, կրճատում ենք, մտածում ենք, որ այդպիսի վատթարացում կարող է լինել, այլ եկամուտները ևս 30%-ով իջեցնում ենք, ինչպես ասեցի, դա յուրովի է, կարող է այդպես չլինի, կարող է հակառակ այլ եկամուտները մեր մոտ մնան նույնը, այսինքն ամեն ընկերություն այդ բյուջեն գրում է համապատասխան իր գործունեությանը։ Հիմա տեսնենք ինչ է կատարվում մեր ծախսերի հետ, հա։ Ծախսերը պատկերացնենք, որ քանակական նվազում է տեղի ունեցել, ոչ թե գնային, այսինքն գինը չի փոխվել, քանակի շնորհիվ իջել են մեր ծախսերը, հա, էլի 30%-ով համապատասխան համաչափ են իջել, այդ փոփոխում ծախսերը եկեք պլանավորենք, հա, ինչ է դրա մեջ մտնում, մի նշանակ, ուրեմն այն ծախսերը, որոնք որ մենք կարող ենք, առանց որի մենք կարող ենք լինել, իսկ այս ծախսով ընդհանրապես ոչ էլ կարող ենք ունենալ այդ ծախսը, երևի թե ոչ մեծ չի կարող, գործողությունները հանում ենք ընդհանրապես, ներկայացուցչական ծախսերը կամ կարող եք կրճատել, կամ կարող եք ընդհանրապես հանել, հա,
Գրասենյակային ծախսերը մի անգամ քննարկեցինք, այսինքն դա մեր կոմունալ ծախսերի մեջ կարա մտնի, չգիտեմ, գրենական պիտույքների, հասարակ ջուր ենք ձեռք բերում կուլերների համար, այդ ամեն ինչը կարող ենք ուրեմն հանել, կամ այս պարագայում դեռ եւս թողնում ենք իրեն նույնը, որովհետեւ մտածում ենք ինքը դեռ այդքան էական չի։ Պլանավորում ենք այնպես, ինչպես որ մտածում ենք, որ հենց այսպես կլինի ձեր իրավիճակը 30% վատթարացման դեպքում։ Անգամ ասեմ այսպես, փորձեք պլանավորել այնպես, որ դուք մտածում եք նա բոգը նայեցի սամնի պլաշայ, ամենավատ տարբերակը վերցրեք։ Այդտեղ եկանք հաստատուն ծախսերի, ամենա այնպիսի ծախսերն են, որոնք որ դժվար են կրճատվում։ Դե վառ օրինակը վարձակալությունն է։ Ես կարծում եմ մենք բոլորս կկարողանանք կրճատել այս ծախսը։ Ինչու՞, որովհետև եթե դուք զբաղվում եք ծառայություններով, միանշանակ արդեն ժամանակը ցույց է տալի, որ այդ ծառայությունների մատուցումը դուք կարող եք կատարել ոչ օֆիսային պայմաններում, այսինքն մենք արդեն սովորում ենք աշխատել այլ պայմաններում։ Եթե դա, չգիտեմ, արտադրամասը ավելի դժվար կլինի, եթե պահեստ է, միգուցե հարկավոր կլինի ավելի փոքր պահեստ վերցնել, կամ միգուցե կարող եք բանակցել ձեր վարձատուի հետ եւ իջացնել ուղղակի վարձակալության գինը։ Աշխատավարձի մասին ինչ կարանք ասենք, այդ ծախսն է, որը որ ես օրինակ կպնում եմ ամենավերջում, որովհետև ոչ մեկս էլ չենք ուզում աշխատողի նեղացրած լինենք, եւ դա իհարկե կան կազմակերպություններ, որոնք դրանով չեն առաջնորդվում, բայց ամեն դեպքում փորձենք դա անել ամենավերջի տարբերակում, եւ ուրեմն վերջում տեսնենք ինչ է ստացվում, հա։ Սա ուրեմն ընդամենը մեր գրած ծախսերն է, վերևը մեր եկամուտներն են, եւ դա մեր շահույթն է մինչեւ հարկումը, հա, ներառած բոլոր մեր ծախսերը 30% վատթարացման դեպքում։ Նույնը անում ենք 50%-ի դեպքում, հա, ստեղ արդեն մի քիչ ավելի շատ ենք փոփոխում ծախսերը իջեցնում, տեսնում ենք շահույթը արդեն ահավոր իջնում է, շատ փոքր շահույթ ունենք, եւ վերցնում ենք ամենավատ տարբերակը, երբ որ 80 անգամ կարող եք մինչեւ 90%, որ արդեն չեք ունենում հասույթներ, համարյա թե փորձենք բերենք այդ բյուջեն գրենք այնպես, որ գոնե վերջում ստացվի 0։ Այստեղ նայեք, արդեն կպնում ենք նաև աշխատավարձին վերջի տարբերակում, դա արդեն չենք կարող, միգուցե որոշ մարդկանց գործից ստիպված լինենք ազատենք, միգուցե փորձենք բանակցել մեր աշխատողների հետ եւ համաչափ բոլորին այդպես իջեցնենք աշխատավարձը, դե որովհետեւ բոլորս երիտե հասկանում ենք, որ ոչ ընկերությունն է այստեղ մեղավոր, ոչ էլ աշխատակիցը։ Աշխատակիցի մեղքով չի, ինքը հաճույքով կգա աշխատանքի եւ կաշխատի։ Այսպիսի մի հատ փոքրիկ տարբերակ եմ գրել, ճիշտն ասած, աշխատավարձի համար։ Աշխատավարձը այստեղ բյուջեում, եթե մենք ուշադիր նայենք, ես գրել եմ հաստատուն ծախսերի մեջ, բայց աշխատավարձը ինքը իրենից կարա ներկայացնի ինչքան հաստատուն, այդքան էլ փոփոխուն, այսինքն կարա ունենա փոփոխուն մաս, կամ կարող է ժամավճարը, այսինքն ինչքան մարդ աշխատեց, այդքան վաստակեց, էլի փոփոխուն է ստացվում։ Հիմա նայեք ինչ է ստացվում այստեղ։ Սա մի տարբերակ է, ընկերություն ունի 7 աշխատող, այստեղ կարող եք տեսնել հաստիկները աշխատողների, հա, եւ իրանց ուրեմն հաստիկները ինչքան են իրանք ստանում։ Ինչպես տեսնում ենք, ընկերությունում կան 2 աշխատող, որոնք որ զբաղվում են վաճառքներով, հա, ավագ վաճառքի մասնագետ եւ գրծեր վաճառքի մասնագետ,
Իրենք ունեն աշխատավարձի փոփոխուն մաս, բոնուսներ, հավելավճարներ, այսինքն իրենց աշխատավարձը արդեն իսկ կախված է իրենց վաճառքներից։ Տենց գործում են երևի թե մեր ընկերությունների մեծամասնությունն է, եթե աշխատողը զբաղվում է վաճառքով, ինքը իր երկամուտը նաև այնտեղից ստանում է։ Դա նաև մոտիվացիա է, ինչքան շատ վաճառեր, այդքան շատ իհարկե ինքը կստանա։ Երբ որ մենք արդեն գալիս ենք այն տարբերակում, որ չենք կարողանում նվազեցնենք մեր ծախսերը եւ պետք է կրճատենք աշխատավարձը, ինչու՞ չէ, փորձենք մի մասը մեր աշխատավարձի սարքենք հավելավճարների տեսքով։ Տնորենը, որը մինչեւ այդ ստանում էր 600,000, այս պարագայում կարա որոշակի մաս մի 20%, 30% ստանա արդեն բոնուսի տեսքով։ Այստեղ որ ես ասում եմ, որ բոլոր այդ վերնությունները կատարելուց հետո կազմակերպությունը ի վերջո կարող է գա այն հանգամանքի, որ կփոխվի իր քաղաքականությունը, այդ է հենց շատ վառ օրինակ է։ Ինքը կարող է որոշակի տոկոս, տեսեք, փողկը գրել եմ, հասույթից կամ շահույթից ստանա, այսինքն պայմանագիրը փոխվի այնպես, որ համապատասխան մեր բյուջեին, բայց իհարկե ինքը պետք է տեսնի այդ եկամուտները, ծախսերը, որ դուք կատարում եք, այսինքն ինքը պետք է հասկանա, եթե դա հասույթից չի միայն գալիս, այլ գալիս է ձեր պրոֆիտներից, օրինակ, հա, կարող եք պլանավորել 200,000 profit ստանալուց, գնենք շահույթ ստանալու դեպքում քանի տոկոս ինքը կստանա, որևիցե տոկոս պետք է այստեղ գրեք, հա, շահույթի 10%-ը, հասույթի, չգիտեմ, 3%-ը, իր հավելավճարը կարա բաղկացած լինի այդ տոկոսից։ Այս պարագայում եթե աշխատանքը գործունեությունը դուժի, եվս կնվազեն նաև ձեր ծախսերը։ Եվ մյուս կողմից ամբողջ թիմը ոնց որ կջանա, հա, որպիսի ունենա եկամուտ։ Ինչ որ չափով կարելի ասել, դա մոտիվացիա է։ Նորից գանք պրեզենտացիային, կներենք։ Ահա։ Так, կարելի ֆինանսական վերլուծություններ, ի՞նչ վերլուծություններ պետք է անել, ու գրեթե բոլոր վերլուծությունները մենք արդեն ձեզ հետ քննարկեցինք, հա, ըստ ծախսերի եկամտաբերության, ըստ ապրանքների եկամտաբերության, դեբիտորական, կրեդիտորական մարվելիության վերլուծությունը, aging-ը, որը շատ կարևոր է, հա, մեր cash-flow-ի համար առաջնահերթ եւ ծախսերի համար եւս, ըստ ծախսերի անհրաժեշտության, այն ծախսերը, որոնք որ անհրաժեշտ չեն այս պարագայում եւ կարելի է հետաձգել, կրճատել, միանշանակ կրճատում ենք։ Դե առաջին հերթին դա որոնք են գործողունները, ներկայացուցչական ծախսերը, միջոցառումները որոշակի, որոնք մենք պլանավորել ենք, որ մենք կանենք եւ իրենք կբերեն մեզ հետագա եկամուտ, գովազդային ծախսերը միանշանակ կարելի է կրճատել։ Հատուկ ինչ որ ծառայություններ եք ձեռք բերում, խորհրդատվություն, մարքեթինգ կամ չգիտեմ, ձեր արդյունավետությունը բարձրացնելու համար որոշակի ինչ որ ծառայություններ եք նախատեսել, օրինակ ինչ որ ֆինանսական աուդիտ եք նախատեսել կամ ինչ որ խորհրդատվություն եք վերցնում հետագա ձեր գործունեությունը ավելի ճիշտ կազմակերպելու համար, ավելի եկամտաբեր դարձնելու համար, այդ ծախսերից կարծում եմ կարելի է միանշանակ կամ հրաժարվել կամ հետաձգել, չնայած մյուս կողմից այդ նույն խորհրդատվությունը այս պարագայում կարող է ձեզ
ավելի ձեռնտու լինի։ Մի գուցե պետք լինի կնքել նոր պայմանագրեր և դեբիտորների համար սահմանել ավելի կարճ մարվելիության ժամանակացույց։ Հրաժարվել միանշանակ վնասակար ուղություններից, հաստատում ծախսերի կրճատում ինչքան որ դա հնարավոր է, փորձենք կատարել, և աշխատավարձի օրինակը որ բերեցի, որոշ հաստատում ծախսերը դարձնել փոփոխում, այդքան իհարկե ինչքան որ դա հնարավոր է։ Միգուցե այդ ամեն ինչի շնորհիվ, որովհետև մենք դառնում ենք ավելի ճկուն, կարողանում ենք ունենալ նոր ծառայությունների ինչ-որ շուկա, փոխել ծառայությունների մատուցման ձևը, մշակել նոր փաթեթներ, ակցիաներ, և այս շնորհիվ ընկերությունը կունենա նոր քաղաքականություն, գնային քաղաքականություն, գործելու քաղաքականություն։ Իմ կարծիքով միգուցե անգամ նոր հնարավորություններ բացվեն։ Այսքանը։ Եթե կան ինչ-որ հարցեր։ Շատ շնորհակալություն Գարնե ջան, ուստայեմ շատ հետաքրքիր քննարկում էր, ու առաջին հարցը ճշտած, որ հենց իմ մոտ նաև ծագեց, արդյոք հնարավոր կլինի այս Excel ֆայլերը տրամադրել մեր մասնակիցներին որպես template։ Ինչ թվում է, այո, այո։ Դեպքում խնդրեմ դուք մեզ ուղարկեք, Կարենե ջան, մենք կտեղադրենք հենց միջոցառման event հատվածում Facebook-յան, որտեղից մասնակիցները կարող են վերցնել։ Իրականում շատ լայն եղավ քննարկումը, ստեղ չխոսեցինք բացառապես մենակ ծախսերի կրճատումից, այլ ընդհանրապես ֆինանսական վիճակի, հա, գնահատումից, ինչ որ այս պահին շատ կարևոր է, ու հաշվի առնելով այն, որ իրադրությունը ամեն օր կարող է փոխվել, թե դեպի վատը աստված շանի, բայց կարող է նաև դա լինել, բայց կարող է դեպի լավն էլ գնամ, եւ նույնա փոփոխությունը վերում է նրան, որ անընդհատ մենք պիտի կարողանանք տեսնել մեր ֆինանսական վիճակը, ինչպես դուք ասացիք Գարնե ջան, ամեն օր թեկուզ գոնե փոքր չափով, բայց իրականացնել այդ վերլուծությունը ու տեսնել ինչպես է փոխվում մեր ֆինանսկազմակերպության ֆինանսական վիճակը, հա, դա շատ կարևոր է, հետևաբար բոլորիդ խորհուրդ կտանք այդ կազմակերպել այդ գնահատումը եւ ուղղակի ամեն օր նորից տեսնել, թե ինչպես է փոխվում ձեր ֆինանսական վիճակը։ Շատ փող կապակցված է, որովհետև ես ուրիշ տարբերակներ ճիշտ ասած չեմ տեսնում, անընդհատ պետք է վերլուծել։ Այո, ստեղ կա հարց, չէ՞ որ գովազդի ծախսերը մեզ ավելի շատ հնարություններ են ընդեռում, արդյոք անհրաժեշտ է կրճատել այն։ Դե ինչպես ասեցի, դա կազմակերպության բնույթից է, հա, երևի թե կախված։ Մի գուցե և հակառակը, այո, գովազդի ծախսերը ձեզ համար ավելի օգուտ կբերեն, բայց պետք է արդեն նայենք մենք, հասկանում եք, երբ որ դուք գովազդ եք անում, դա չի նշանակում անպայման, որ դուք ծախս եք անում։ Ամեն դեպքում կարող եք ինքներդ էլ անեք այդ գովազդը, ինքներդ էլ, օրինակ ես նայեցի մի հատ հետաքրքիր վեբինար, հա, մարքեթինգի վերաբերյալ, հա, ինչպես ցույց էին տալի, թե ինչպես կարող եք դուք Facebook-ում ինքներդ դնել այդ գովազդը, ինչ նոր հարթակներ կարող եք ստեղծել ձեզ համար, իսկ ինչու ոչ, եթե այս դեպքում դա կօգնի ձեր բիզնեսին, ես իհարկե հասկանում եմ, որ մյուս կողմից մյուս ընկերությունները, որոնք որ զբաղվում են գովազդով, իրենք միգուցե կտուժեն, միգուցե նրանք գտնեն ինչ-որ այլ ուղիներ, այլ ծառայություններ։ Ամեն դեպքում կարծում եմ, որ շատ բաներ կարելի է վերցնել ձեր վրա, ավելի շուտ դուք ձեր վրա աշխատել, աշխատեք և գովազդը մատուցեք այս տարբերակով։ Ու գովազդի ծախսերը կրճատել, ընդհանրապես ծախսերը կրճատել, դա չի նշանակում պարտադիր վերացնել այդ գործունեությունը կամ ծախսը, հա, ու նույն ձև, ինչպես որ դուք ապրանքների մասով պիտի նայեք, որ ապրանքն այս պահին եկամտաբեր, իսկ որը հակառակը, գովազդը ևս դուք պիտի դիտարկեք, այդ գովազդը այս պահին, եթե դուք ծախսը շարունակեք անել, դա կշարունակի ձեր համար եկամտի հոսք ապահովել,
թե չէ, եթե դուք օրինակ ունեք տարբեր ապրանքներ եւ ծառայություններ ու այն ծառայությունը, որը որ այս պահին չի կարող մատուցվել, հետեւաբար երիտե իմաստ ունի այդ ծառայության գովազդի համար ծախսեր իրականացնել։ Փոխարենը կարող եք այդ գումարը ուղղորդել, եթե ունեք մի ապրանք, որը որ այս պահին պանջարկը միգուցե բարձրացել է, կամ նոր տեսակ մատուցման, հա, օրինակ օնլայն առաքման տարբերակեք դիտարկել ձեր ապրանքի համար, ապա այնտեղ օնլայն առաքման վրա գովազդը ավելի ճիշտ է իրականացնել, իսկ մյուս ուղղություններով գովազդը կրճատել։ Կամ շատ դեպքերում եթե այո, եթե դուք անհանգստանում եք օրինակ ձեր կազմակերպության իմիջը պահելու կամ ուղղակի հաճախորդներին բարբերաբար հիշացնելու մասով, ավելի շատ ձեր կազմակերպությունը գովազդեք, այլ ոչ թե ձեր ծառայությունը, որը միգուցե այս պահին չեք կարող մատուցել, իհարկե հիշելով ու պահելով այն, որ հստակ երևաթ է դուք ինչ ծառայություն մատուցող կազմակերպություն եք։ Իսկ այդ ուղղակի ճկունությունը ապահովելու համար նախ գնահատեք, եթե որտեղ որ հնարավոր է կրճատել, իհարկե պետք է կրճատել։ Դա չէ, գովազդը իհարկե շատ կարևոր է, ոչ մեկ դրա հետ չի վիճում, շատ կարևոր բան է ընկերության համար։ Իհարկե, ու շատ կարևոր ինստումա խորհուրդներ Գայանե ջան, այդ աշխատավարձերի ֆոնդի դիվերսիֆիկացիան եւ հավելավճարներով ինչ-որ լուծումներ առաջարկելը, որովհետեւ վստահ եմ շատ գործատուներ իրանք չեն ուզում աշխատողների կրճատման կամ աշխատավարձերի կրճատման գնան, բայց իրավիճակը ստիպում է երբեմն, ու իհարկե նորից նայեք, եթե դուք այս պահին ունեք եկամտի հոսքեր ու ունեք որոշակի մատակարարումներ, հետևաբար շահույթից կամ հասույթից պիտի կարողանաք լրացնել այն բացը, որը որ աշխատավարձերի մասով դուք ունենում եք, ու որպես հաստատուն ծախս իրան անընդհատ չեք կարող իրականացնել, նենց ոնց իհարկե դուք սահմանել եք եւ պլանավորել։ Տվյալ պարագայում մեզ հաստատուն ծախսերը ավելի շատ են խանգարելու, կամ փոփոխումները, որովհետեւ ծավալը եթե ընկնում է, հաստատուն ծախսերը ոչ մի ձեր դրանից կախված չեն, իրենք միևնույնն է մնում են, մենք անելու ենք այդ ծախսերը, դրա համար պետք է տարբերակներ գտնել հաստատուն ծախսերը նվազեցնելու։ Անպայման։ Ու նաև խոսեցինք վարձավճարների մասով, մենք երեք շատ հետաքրքիր քննարկում ունեցանք TK Partners կազմակերպության ներկայացուցիչ Իրավա խորհրդատուի հետ, ու որտեղ որ իրավական տեսանկյունից Մարտինը ներկայացրեց այն բոլոր ուղիները ու այն հիմքերը, որոնք ձեզ թույլ կտան ձեր վարձակալների հետ բանակցությունը սկսել, հա, ներուցում վարձատուների հետ բանակցությունը սկսել, հետևաբար այդ ուղությամբ էլ քննարկեք, հասկացեք, որ իրավիճակը մենակ ձեր համար չի փոխվել, փոխվել է նաև ձեր տարածքների սեփականատերերի համար, ու իրենք էլ ստիպված են լինելու որոշակի համաձայնությունների գան ձեր հետ, որպեսզի պահպանեն, հա, վարձակալությունը ձեր կողմից, հետևաբար դուք կարող եք բանակցել վարձավճարի կրճատման կամ վարձավճարները հետաձգելու կամ ինչ-որ պատասխանատվության միջոցներից ազատվելու։ Մի խոսքով բոլոր տարբերակները հաշվի առեք, քննարկեք ու փորձեք այդտեղ եւս ծախսերի կրճատում ունենալ։ Եթե հարցեր չկան, հա, եթե էլ հարցեր չկան, կարծում եմ շատ մանրամասն էր ամեն ինչ։ Հա, հարցնում են, որոնք են ներկայացուցչական ծախսերը, Գայանե ջան։ Ներկայացուցչական ծախսերը, դե դուք հավանաբար ամեն ընկերություն ինչ որ ներկայացուցչական ծախս ունենում է, ինչ որ մեկին հրավիրում է, չգիտեմ, ինչ որ էքսպերտ է, ինչ որ հյուր է, որը որ անհրաժեշտ է, որին դուք ընդունում եք, որպեսզի ինքը մասնակցի եւ ցույց տա ուղղակի ձեր բիզնեսի աշխատանքը, որպես պարտնյոր միգուցե ներգրավեք այդ մարդուն, ինչ որ իվենտներ եք կազմակերպում ձեր ապրանքը, դա եւ գովազդային եւ ներկայացուցչական ծախս է, մարդկաց եք հրավիրում, ինչ որ ճաշկերույթ եք անում իրենց համար, ինչ որ միտինգ եք անում, որտեղ կարող եք որոշակի հարցեր քննարկել դրա հետ կապված, չգիտեմ, coffee break-ը, տարբեր այլ բաներ, այդ ամենը կարելի է կրճատել։ Կամ չգիտեմ, ինչ որ business seminar է, որտեղ որ ուղարկում եք ձեր, չգիտեմ, աշխատողներին։ Դրանք բոլոր, հա, բոլոր այն ծախսերը, ինչի է կոչվում ներկայացուցչական, որոնք որ օգնում են ներկայանալի դառնալ ձեր կազմակերպությանը, օրինակ ձեր գործընկերներին, եթե պարբերաբար դուք ինչ-որ նվերներ էիք անում կամ ուղղակի փաթեթներ էիք իրանց ուղարկում, հա, դրանք դասական ներկայացուցչական ծախսերի օրինակներ են։ Հյուրանոց եք վարձում ձեր գործընկերների համար, ինչի՞ չէ, հիմա կարող եք հրաժարվել։
Նամանավանդ որ երևի թե ոչ մեկ չի գա այլ երկրից։ Այո, շատ լավ, ես այս ընթացքում քանի դեռ հարցեր չունենք, նորից հիշեցնեմ մեր մասնակիցներին մեր մյուս սեմինարների մասին, Գարնե ջան, եթե դեմ չեք։ Հենց հիմա ցույց տամ ձեզ մեր Facebook-յան էջը, գործարարության աջակցման գրասենյակի, ահա, Business Support Office Armenia, Facebook-ում կարող եք գտնել, եթե դեռ չեք հետևում մեր էջին, որտեղից որ ես ցույց տամ, ահա, այս հայտարարությունը, այս հղումը ձեզ կտանի մեր կայք, որտեղ որ բոլոր վեբինարները իրենց գրանցման լինկերով տեղադրված են։ Ահա, այս բոլոր վեբինարները մենք արդեն անցել ենք, այս պահին մենք գտնվում ենք այ հետևյալ կետում, ահա, գանի հետ քննարկում ենք ծախսերի կրճատուն, երկուշաբթի օրվանից նորից վերսկսենք վեբինարները, խոսելու ենք բրենդինգի նոր ապրանքի մուտքը շուկա թեմայով բրենդն ընկերության հետ, ունենք անհաղթահարելի ուժի force major-ի մասին շատ հետաքրքիր քննարկում Վարուժան Ավետիքյանի հետ, եւ արտահանման թեմայով հետ ճգնաժամային վերականգնման պլանավորման թեմայով մի շարք վեբինարներ, որոնք դեռ կան։ Իսկ եթե դուք ուզում եք դիտել այն վեբինարները, որոնք արդեն իրականացվել են եւ դուք բաց եք թողել կամ ուզում եք վերանայել, մեր YouTube-յան ալիքը BSO Armenia, այնտեղ բոլոր վեբինարները կան, Գայնեի հետի վեբինարը եւս մի քանի ժամից կհայտնվի այստեղ, դուք կարող եք նորից վերանայել եւ գտնել ձեր հարցերի պատասխանները։ Ինչպես գիտեք, ներդրումների աջակցման կենտրոնը մեր գործընկեր համակազմակերպիչ կառույցն է, որտեղ որ գործում է թեժգիտ եւ աշխատակիցները ցանկացած աշխատանքային օր պատրաստ են պատասխանել ձեր հարցերին կառավարության կողմից սահմանված կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման միջոցառումների մասով, ինչպես գիտեք, միկրոձեռնարկությունների մասին 10-րդ միջոցառումը եւս արդեն սահմանվել է, եւ այս մասով ԹՓՄՁ-ների 3-րդ միջոցառման մասով, եթե ունենաք հարցեր, անպայման զանգարեք 8105 եւ այնտեղ ուրախ կլինեն պատասխանել ձեր հարցերին։ Քանի որ հարցեր չունեն, Գանե ջան, շատ շնորհակալ եմ ձեզ, շնորհակալ եմ ձեր ժամանակի, ռեսուրսի համար, ինչպես արդեն պայմանավորվեցինք, ֆայլերը տրամադրեք, մենք կդնենք էջում եւ կփորձենք դա եւս հասանելի դարձնել բոլորին։ Ես նույնպես շատ շնորհակալ եմ, անպայման կուղարկեմ մեյլին, հա, երևի պետք է ուղարկեմ։ Հա, info@bso.am, որ ուղարկեք, մենք արդեն կտեղադրենք։ Շատ լավ, շնորհակալություն շատ։ Մերսի շատ բոլորիդ, շնորհակալություն են հայտնում մասնակիցները, մենքն էլ ենք շատ շնորհակալ, որ մասնակցեցիք, ինչպես արդեն ես սկզբում ասեցի, ժամը 5-ից կսկսվի համբարձման տոնը, բոլորիդ ուրախ տոներ, մնացեք առողջ, մնացեք անվտանգ եւ հուսանք շուտով բոլորս դուրս կգանք այս իրավիճակից։ Գանե ջան, ձեզ ուրախ տոներ, շատ շնորհակալություն, որ ժամանակ տրամադրեք։ Բոլորին ուրախ տոներ, շատ շնորհակալ եմ, տեսցիուն ձեզ։ Տեսցիուն։